Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստական Ներուհի հերթական թողարկումն է բարեցուցի։ Արևմտյան Հայաստանի զավակները, Ղարյաններ, Արևմտյան Հայաստանի հայերուն հարցին շուրջ։ Հայկական ինքնություն։ Միրզոյանը Երևան-Փաքու հարաբերությունները քննարկել Եվրոպական Միության Պատվիրակության ղեկավարին հետ։ Վրաստանը հույս ունի, որ Երևանը եւ Փաքուն մոտ ժամանակներս խաղաղության պայմանագիր կստորագրեն։ Միջազգային ազգերու գազմագերության հատուկ զեկուցողը խոսել Լեռնային Ղարաբաղի Հանրապետության բնտեղահանվածներու մասին։ Մշակութային ցեղասպանություն։ 44-օրյա պատերազմը հադրութին քյուրաթախ քյուղեն Ղարաղանյաներու ընտանիքը 3 զոհ ունեցել։ Գարեգին Ղարայանը եւ անոր երկու որդիները 21-ամյա Թավիթն ու 23-ամյա Վասկենը։ Զոհվային օրերու տարբերությամբ փոխարկավորվել եռափլուր։ Գարեգին ավակ զավակին հետ պատերազմ էր մեկ ներգամավոր, կրսեր զավակը Թավիթը ժամկետային էր, ով իր գումարտակին անձնակազմին հետ զոհվել հոկտեմբեր 11-ին Հադրութ։ Գարեգին Ղարայանը Վազգենին հետ Ֆիզուլին նորն է զոհվել հոկտեմբեր 15-ին։ Հոր մարմինը մարտաթաշտեն թուրս են բերել, բայց Վազգենին մարմինը հունվար են կորցել գտնել։ Իսկ Դավիթյան 72 զինվորներու թիվն է, որոնց հոկտեմբեր 11-ին բերել էին արդեն ադրբեջանցիներ լցված Հադրութ։ Ընտանիքին զինվորականները կհանգստացնեն, թե միջնեկը ողջ է։ Վեներան որդիներու դեմքն էլ չի դեսեր, հողանձնելն առաջ միայն Էրիկն է դեսեր։ Երեքի մահվան համար կմեղադրեն մարտաթաշտը որոշում գայացնողներուն, գստյանուն 3-ն զոհվել են սխալ հրամաններուն հետևանքով։ Ստեղծված վտանգավոր իրադրությունը քննելու եւ բնակչությունը ուղղորդելու նպատակամ ուրադը եւ երզնկային բնակչություններին յետ քաղաքմացած Արշակ Ջամալյան առաջնորդանի շենքը ժողով հրավիրած են։ Իր ելույթը Ջամալյանը հավաքվածները գսել, որ հերացող ռուսական բանակը զենքի յուզնամթերքին հսկայական պաշար կթողնե եւ հայերը պետք է զինվեն ու փոխարինեն ռուսին ողներուն։ Նա նաեւ գահիտնել, որ Կովկաս կստեղծվին հայկական զորամասը եւ ռուսահայերուն շուրջ 40,000 օստրապաշարներն արդեն կենտրոնացվել են Գարսու Սարեղամիշ։ Սեբաստացի Մուրադը սակայն թերահավատորեն կմոտնա Ջամալյանին սա խոսքերը ու ներկաններնսելը, որ ինքը չի կարող հավտալ եւ ասել պարոն Ջամալյանը շլայեց մեծամեծ խոստումներուն եւ տված հավաստիքներուն։ Մուրադը կպատմե, որ մամախաթունին մոտ ինքը չէ կրծել կասեսին հերացող հայ զինվորներուն, ովքեր թողնելով զենքը գշտապեին թիգունք։ Գեներալ Լեախովը թերևս նոյեմբերին Գեսերուն հանդիպել է Սեբաստացի Մուրադին հետ եւ հայտներ, որ այլևս անհնարու զինվորներուն պահել դիրքերը եւ մինչեւ տարեվերջ սահմանագիծը ոչ ոք չի մնա։ Նա գարաչարկել ընդունել ռուսական բանակին բահեցները եւ ամենքինով հայկական ստորաբաժանումներ կազմավորել ռազմաճակատ պահելուն համար։ Գեներալն ասաց, որ հնարավորություն չունին հեռանալ իրենց տան իրենց զինամթերքի գուսնունդ, որը մոտ 1 տարի կփոփոխանացներ 60,000 անոց զորամասը։ Զնանդատրեն յետ երզնգատեղինոց ղեկավարություններով մասին կրնակարդ տարվեց Նամենյա TV-ի ինգայքը։ Անոնը ոչ միայն թիմելու, այլև հաճախ նաև ազգային առանձնահատկությունները ընդգծելու միջոց է։ Ըստ Մովսես Խորենացու, հայկը նույն 5-րդ ուտներ, որ հաղթեց Բելին եւ 300 պետության հիմքերը։ Հայ գիտակից անուններն են Արմենա, Գարամայի, Սարամարա, գերակշռեն հիմնական պատմատիցաբանական հերոսներն անունները։ Սակայն քրիստոնեության ընդունում են յետ սկսեցին դարձնելն ու աստվածաշնչյան անուններ։ Հայկական անուններում մեջ հստակ տարանջատում կար արագային վիճական առանձնահատկություններով միջև տղամարդոց մեծ մասամբ գոչերին աստվածներու, հաղթողներու եւ արքաներու անուններով։ Իսկ գիները ոչ միայն աստվածու հիններու, քրիստոնեական կույսերու, այլ նաեւ ծաղիկներու, բնական երևույթներու, թանկարժեք քարերու անուններով։ Հայերուն կյանքը իրենց անվանը զուգահեռ կարևոր նշանակություն ունեն նաև ազգանունները։ Հին ազգանունը միջոցով են իմացել, թե դեպյալ մարդուն որդին կամ ուշարանքն է։ Ազգանունների իմաստը հայերուն ընթացքը մացել է նույնը, փոխվել է միայն ատոր գազմությունը։ Հայկական ազգանունների 90% գազմի ցեղին հապետական անվան և յան մասնիկին մասնակցությամբ։ Սակայն միջև որ յանին գծվել է նաև նահապետական անուններ։ Հաճախ ազգանունները կգազմվեին ըստ մասնագիտության, ինչպես օրինակ Ներգայարյան, Բժշկյան, Թարփինյան եւ այլն։ Շատ հազվադեպ կհանդիպեն նաեւ ունեն մասնիկին կազմությամբ ազգանունները, որոնց արմատները շատ ավելի հին են։ Արևելյան Հայաստանի արտաքին գործերի նախարար Արադ Միրզոյանը Երևան-Փաքու հարաբերությունների կարգավորման գործընթացին վերջին զարգացումները քննարկել է Հայաստան-Եվրոպական Միության պատվիրակության ղեկավար Թեսպան Վասիլիս Մարագոսին հետ։ Տեղեկությունը գայթնի արտաքին գործերի նախարարության մամուլին ծառայությունը։ Հանդիպան հաթարց է կատարվել Տադաշաջանը հարադեպ գայունության հաստատման Թեսլագանին, ատո իրականացման միտված աթիվը Եվրոպական Միության ներգրավվածությամբ եւ աջակցությամբ Տադաշաջանային ծրագրերուն ասված է հաղորդակցության մեջ։ Երկու ստեկաժևորվային Հայաստանի Հանրապետություն Եվրոպական Միության համաբար փակ եւ ընթլայված գործընկերության համացանակրին գիրարկման, ինչպես նաեւ Հայաստանի Հանրապետության Եվրոպական Միության դեսական ներդրումային պլանի հարցունավետ ցանկի կոչման ուղղությամբ իրականացվող քայլերը։ Ընդգծվել է հետագա ակնկալվող դինամիկա։ Միրզոյանը ընդգծել է, որ Եվրոպական Միության հետ Արևելյան Հայաստանի գործընկերությունը հիմնված է ընդհանուր արժեքներով վրա եւ ատոր հետագա հարստացում է միտված Արևելյան Հայաստանի քաղաքացիներու հասարակության համար էական շոշափելի արդյունքներու ապահովմանը։
Վրաստանը հույս ունի, որ Երևանը փակուն շուտով խաղաղության պայմանագիրը կստորագրեն։ Այս մասին Վրաստանի վարչապետ Իրակլի Ղարեբաշվիլին հայտարարել է փակու փակվի նախագահ Էլամ Ալիևին հետ երկկողմ հանդիպման ժամանակ։ Կայացնե Վրաստանի Կառավարության մամուլին ծառայությունը։ Վրաստանի վարչապետը կգտնվի փակու, որտեղ կմասնակցի սպեշամակին հատուկ ծրագի կենտրոնական Ասիո երկնայտեսություններու համար քաղաքներ ժողովին։ Միջազգային ազգերու կազմակերպության ճշմարտության խթանման արդարության հանդիպման չկնվելու իաշխիքներու խորախուսման հարցերով հատուկ զեկուցող Ֆաբիան Սավյոլին իր համաշխությունը գահիտնի Արցախյան բնիդեղի հանվածներուն բարձր գնահատելով արևելյան Հայաստանի կառավարության կողմեն անոնց օգնելու պատրաստակամություն ու հանձնարությունը։ Միջազգային ազգերու կազմակերպության հայաստանյան գրասենյակը կազմակերպած մամուլին ասելույթի ժամանակ նա դեկացուց, որ իր այցը Հայաստան համընկերը հայ-ադրբեջանական հակամարտության հետևանքով Արցախին 100,000-ին ավելի հայրուն բնիդեղի հանման հետ։ Սալմիոլին հանդիպել է բռնիդեղ հանվածներին և ծանոթացել տարբեր համակիտներ նրանց ընդունման գործընթացին։ Անմիջական զրույցներն ասկացել է անոնց ցավն ու խոսել հրատապխնդիրներու մասին։ Ականատեսն է եղած իշխանության կողմեն իրականացվող մեծածավալ աշխատանքներու, որոնք միտված են բռնիդեղ հանվածներու հիմնական կարիքներ լուծելուն։ Սալյորին գոչերեց հակամարտության կողմերուն շարունակել խաղաղ բանակցային գործընթաց և ատոր հետ առաջություն ունեցող միջազգային հանրության ներգաղթիչներուն հորդորեց դիտարկել Արցախին հայության նյութական և ոչ նյութական ժառանգությունը պահպանելու մեխանիզմներու ստեղծման հարցը, որոնք հնարավորություն կտան նաև վերականգնել արդարությունը, ապա ավել հակամարտությունը տուժացնելու ռազմագերիներու ու դեղահանվածներու վերադարձն իրենց բնակավայրերը, ինչպես նաև սահմանել համապատասխան փոխադրություն։ Փակուն կշարունակի Արցախի մշակութային արժեքների ոչնչացման պետական քաղաքականությունը Արցախին տոտալ հայաթափում են ետք, որը թիրախ այս անգամ Ստեփան Շահումյանին արձաններ։ 2023 թվականի նոյեմբերին սկիզբը միջազգային Telegram-ի ալիքներով հրապարակումները ցույց տվեցին, որ Ֆրանսիացի Ստեփան Կերտի հրապարակը կետին է տապալվել Ստեփան Շահումյանին արձանը։ Հարգելի որ Արցան ադրբեջանական զինվաճույժերում թիրախներ հայտնվել նաև 2020 թվական 44 օրա պատերազմի ժամանակ, որո մասին կվկայեն Ստեփան Անգերտին հրապարակ առանձին մոդեմ 1 մետր հեռավորության վրա գտնվող Բաթունի և Արցանի պատվանդանի վրա առկա ռմբակոծության հետքերը։ Բրոնզաձուլ արձանի բարձրությունը 2.5 մետր էր, որու հեղինակներն են քանդակակորս Նեսուրեն Ստեփանյանը և Ադիպե Գրիգորյանը։ Պատվանդանումները 4 մետր բարձրություն, այն պատրաստված է տեղական մարմարեն։ Արձանի բացումը տեղի ունեցել 57 թվական մայիսի 1-ին։ Փակվում խախտերը ոչ միայն ռազմական գործողություններու ժամանակ մշակութային արժեքներու անցառնմխելության 4 ռազմական անհրաժեշտության տարբերակման համամասնության նախազգուշության սկզբունքները, այլև բռնազդված տարածքները մշակութային արժեքներու պաշտպանության ՀԱԳ-ն և միջազգային մարդասիրական իրավունքին թրույթները։ Լրու ավարտին կունկնդրեք ձոն անմահներուն երկը խաչի գարեն ցունգադրմամբ։ Մացեք, պարյավ։Արմատները դեր կխորանան, հայ բանակի սահմանները ամուր կմնան, նվիրյալին վայել է ձեր սխրանքը տղեր, ավաղ դուք է դարձակ սրտի ցավոտ մի նորվեր, նվիրյալին վայել է ձեր սխրանքը տղեր, ավաղ դուք է դարձակ սրտի ցավոտ մի նորվեր։